իրավիճակը հետևյալն է, բոլոր քաջատեղյակ եք, որ երեք ժամը 12:00-ից կրկին այսպես կոչված մարդասիրական հրադադարի ռեժիմը պետք է մտներ ուժի մեջ։ Ընդհանուր առմամբ որոշ հատվածներում այն ուժի մեջ է, բայց կան ուղղություններ, որտեղ հակարակորդը շարունակում է իր նեն քայատյաց քաղաքականությունը և փորձում է որոշ հատվածներում ճեղքել Արցախի պաշտպանության բանակի պաշտպանական համակարգը։ Բնական է, որ բոլոր նման քայլերը կասեցվում են և հետ է մղվում, սակայն հակարակորդը իմ կարծիքով շարունակելու է որոշ հատվածներում ակտիվ գործողություններ։ Հիմնական թիրախներից մեկը հանդիսանում է Արաքս գետի վրա ջրամբարը, կառուցված ջրամբարը, որը հիմնականում բավարարում է հարևան Իրանի Իսլամական Հանրապետության կարիքները։ Մենք դրա մասին ներկայացրել ենք հանրությանը, մեր տեսակետը, որ Թուրքիան, Ադրբեջանի և ահաբեկիչները փորձում են այդ ռազմավարական կարևորագույն հանգույցը կամ շարքից անել, կամ վերցնել իրենց վերահսկողության տակ, որպեսզի հետագայում նաև ազդեցություն գործեն, շատ այսպես ազդեցիկ լծակ ունենան Իրանի Իսլամական Հանրապետության նկատմամբ, քանի որ այնտեղ մենք ունենք լուրջ էկոլոգիական խնդիրներ։ Սա ևս մեկ անգամ ցույց է տալիս թուրք-ադրբեջանական ահաբեկչական այդ եռամիասնության հեռահար աշխարհակահաղական նպատակները։ Շարունակվում են նաև Ադրբեջանում տեղակայված ահաբեկիչների ակտիվ գործողությունները, նրանք մի շարք խմբերով ներթափանցում են Ռուսաստանի դաշնության տարածք, մենք տեսանք, որ մի շարք դաշնային սուբյեկտներում նրանք չեզոքացվեցին, Չեչնիա, Վոլգոգրադի շրջան, բայց նման քայլերը նրանք ձեռնարկելու են այսուհետ ևս։ Նույնը կատարվում է նաև Իրանի Իսլամական Հանրապետության սահմանին։ Ընդհանուր առմամբ դրական են գնահատում միջազգային հանրության այս ջանքերը առաջին հերթին Ռուսաստանի դաշնության, եղբայրական մեր Ռուսաստանի ուղղված հրադադարի վերականգնմանը և այս պատերազմի դադարեցմանը։ Կարծում եմ, որ եթե այս անգամ ևս հակարակորդը չի հարգի միջազգային հանրության ջանքերը և կրկին փաստորեն հրադադարի ռեժիմը չեղյալ համարի, ապա երրորդ անգամ շատ ավելի կոշտ և լրիվ այլ ուրեմն մեթոդներով են վերականգնելու զինադադարը ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահու երկրները, քանի որ սա արդեն կլինի մարտահրավեր, ինքը առանց այդ էլ մարտահրավեր է միջազգային հանրությանը, բայց երրորդ անգամ չեմ կարծում, որ արդեն որոշ երկրներ կհանդուրժեն նման պահվածքը։ Ընդհանուր առմամբ սա է, Արցախը պինդ է, կանգուն է, անկախ ամեն ինչից։ Մենք հասկանում ենք, որ նման մարտահրավերը հազվադեպ է լինում ժողովրդի և ազգի, այսպես ասած, ճակատագրում, քանի որ իսկապես ճակատագրական է, և կանգնելու ենք միջև վերջ, թող որևէ մեկը կասկած չունենա, կանգնելու ենք միջև վերջ և պահպանելու ենք ու փրկելու ենք մեր հայրենիքը, մեր ժողովրդին։ Այսպես է ընդհանուր Արցախի բարեհոգեբանական մթնոլորտը, մարդիկ անկոտրուն են և հաստատական միջև վերջ պայքարելու։ Հուսով ենք, որ այս զինադադարը այնուամենայնիվ իր նպատակին կհասնի, բայց կրկնում եմ, անկախ ամեն ինչից մենք շատ լավ ենք ճանաչում և գիտակցում ենք, ում հետ գործ ունենք, հետևաբար բանակը, մեր զինված ուժերը շարունակելու են իրենց հերոսական առաքելությունը, պատմական առաքելությունը մեր ժողովրդի և պետականությունը պահպանելու և փրկելու ուղղությամբ։